Hello. Bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa, bamba zippa. Ուր փաթորիա ողջուններ սիրելի փոքրիկներ, եթերում մուլտիկնիկ մանկական ուսուցողական հաղորդումն է ուր փաթորիա կախարդական փոստարկը էջի հետ միասին։ Ձեզ է ողջունում մուլտաշխարհի ամենաբարի նկարիչ քեռի մուլտիկնիկը, ձեզ սիրված մուլտիպլիկացիոն կերպարները, մեր լավագույն բարեկամները և ժամապահ քեռին, ով երկար ժամանակ կտա այսօր եթերային ժամանակ, որպեսզի մեր նամակների սենյակից ընտրված ծրարները բացենք, ընտրեցենք փոքրիկների նամակները, ցուցադրենք նրանց լավագույն աշխատանքները, հետո նոր գնանք մուլտաշխարհ դիտելու մեր այսօրվա հետաքրքիր մուլտիպլիկացիոն ֆիլմը։ Պատրաստ եք։ Եթե պատրաստ եք, արդեն լավ է։ Ես մի անգամից վերցնում եմ առաջին ծրարը և ուզում եմ իմանալ, թե ով է իր նկարները ուղարկել քեռի մուլտիկնիկին։ Կոտայքի մարս, գյուղ Նոր Երզնկա, երրորդ փողոց, երրորդ տուն, Զաքարյան, Ալիսա։ Հիմա տեսնենք Ալիսան, եթե նամակ ունի, նամակը կընթերցենք, հետո նոր կցուցադրենք նրա աշխատանքները։ Այստեղ նամակը չկա, ուրեմն նկարների արանքում կլինի։ Հիմա նամակ, ուր ես, նամակ, գուցե ցուցադրեմ նկարները, նամակը հայտնվի, հա, նամակ, լավ։ Տեսեք, մեր փոքրիկը ուղղակի վերնագրել է այս նկարը, բնություն, սիրելի փոքրիկներ, քեռի լավ է երևում գույները, շատ լավ է, այստեղ բացիկի նման գեղեցիկ ծաղկե փունջ է նկարել, սրված մատիտի փայտիկներից, տեսեք ինչ գեղեցիկ աշխատանք է, ապրես դու, բարձր եմ գնահատում քեզ, հետո էլ ինչ է նկարել, նկարել է մի հսկայի մուլտիպլիկացիոն, ինձ դուր է գալիս քո աշխատանքները, այ նամակը գտա, լավ վերջում կընթերցենք, և փոքրիկ չինացին, գուցե և ապրես դու, հիմա բացիկ նամակ կբացենք, այսպես գեղեցիկ բացիկ է ու գրված նամակ, ինչ է գրում փոքրիկը, բարև իմ շատ սիրելի քեռի մուլտիկնիկ, ես սովորում եմ իմ Նոր Երզնկայի միջնակարգ դպրոցի երրորդ դասարանում, իմ Նոր Երզնկ, լավ է գրված դպրոցում, շնորհակալություն իմ նկարները ընթերցելու և նկարները ցուցադրելու համար, շատ լավ է, ուզում եմ սովորեցնեք ինչպես կարելի է նկարել սասունցի դավթին մուլտիպլիկացիոն այս հերոսին, ես կարծում եմ մեր հաղորդումներից մեկի ժամանակ կանրադառնանք մեր էպոսի հերոսներին, կնկարենք մեր ձեռքով ստեղծված սասունցի դավթին, իսկ հիմա որպես շնորհակալություն քո նամակն ու նկարները գնում են կախարդական փոստարկղ, անցնում ենք հաջորդ ծրարին, տեսնենք փոքրիկը որտեղից է, քաղաք Թալլին, այսպեղ երևի մեծերն են գրել, Խանջյան 17, 32, Հովանիսյան Աշոտն է ուղարկել, Աշոտը ուղարկել է իր թորնիկների նկարները, նա գրում է, որ Ռայան 6 տարեկան, Մակարը 7 տարեկան, Մարատը քանի տարեկան, այստեղ չեմ հասկանում, Սելո Կարաբեր, Սաշխալը, հա, գրում է փոքրիկները, որ շատ են սիրում ձեզ սիրելի քեռի մուլտիկնիկ, ընդունում են, որպեսի ցուցադրեն նրանց նկարները, այստեղ մի փոքրիկ նամակ է կա Ժաննայից, ես Ժաննա Հովանիսյան եմ, ես ուզում եմ, որ իմ նկարած նկարները նկարեք, ես ձեզ շատ եմ սիրում, ես շատ շնորհակալ կլինեմ, որ իմ նկարը նկարեք, իսկ դու ինչ ես նկարել, հիմա դե ուրբաթորերը մենք չենք նկարում, բայց կփորձենք մեր հաղորդումներից մեկի ժամանակ նկարել, սա Մարատի աշխատանքն է, քեռի մի փոքր մուկչի նկարված, բայց երևում է, փայլիկներ կարող եմ այսպես անել, ավելի լավ երևում, Մարատի աշխատանքն է, Մարատը 9 տարեկան է, սա Ժաննայի աշխատանքն է, երևի հայրիկին է նկարել, այնտեղ հայրեն պտարն եմ տեսնում, երևի պապա կամ փոքրիկ փուչիկներով, ՎԱԶ 2107-ը ով է նկարել, տեսնենք, նաև նամակ կա ետևում գրված, քեռի մուլտիկնիկ, ես Սերգեյ Հովանիսյանն եմ, 10 տարեկան, սովորում եմ 5-րդ դասարանում, ես ուզում եմ նկարեք իմ նկարած նկարը, ես կխնդրեմ, որպեսզի դուք ոչ թե նկարների ետևում գրեք ձեր ցանկություններ, այլ ուղղակի նամակներ գրեք, Ռայան 6 տարեկան, այս ինչ այլ մոլորակային կատու է, բայց փոքրիկի համար շատ հետաքրքիր ջրաներկով աշխատանքը Նոր Տարին նկարել է Ժաննա Հովանիսյանը,
Ուհ։ Եվ Ռայան 6 տարեկան այս գեղեցիկ աբստրակտ նկարը։ Բարձր գնահատելով ձեր աշխատանքները, սիրելի փոքրիկներ, այն ես ուղարկում եմ կախարդական հոստարկը, որպեսզի մուլտաշխարհի հերոսներն էլ ձեզ գնահատեն, այսպես, ահա, օփ, գնաց հոստարկը։ Եվ անցնում ենք հաջորդ ծրարին։ Գյուղ Ղազանչի, Մելքոնյան, Նարե։ Հիմա Նարեի նամակը կընթերցենք, հետո գեղեցիկ նկարները կցուցադրենք։ Այսպես ուրեմն, գրում եմ. Ողջույն սիրելի քերի մուտիկնիկ։ Ես Նարե Մելքոնյանն եմ։ Սովորում եմ Շիրակի մարզի Աշոտսկի շրջանի Ղազանչի գյուղի միջնակարգ դպրոցի 3-րդ դասարանում։ Ապրեստում։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը եւ շատ եմ սիրում նկարել։ Էլի ապրես։ Շնորհակալություն։ Ես ուզում եմ, որ ինձ համար նկարեք մայր արջին ու իր քոթոտներին, սիրով Նարեից։ Նարե ջան, լավ առաջադրանք է։ Գուցե մեր հաղորդումներից մեկի ժամանակ անհրադառնանք դրան, բայց հիմա ամենակարևորը, ես ուզում եմ անհրադառնալ քո աշխատանքներին։ Ինձ այն շատ է դուր եկել, փոքրիկ թղթիկներդ կցուցադրեմ հետո մեզ։ Կարապը, տեսեք, քերը ինչպես է երևում։ Ահա, շատ լավ է, քերին ասում լավ է երևում։ Ես ուզում եմ երեխաներին լավ երևա, ծաղիկները, այսպես է վերնագրել այս աշխատանքը, սիրելի փոքրիկներ։ Ահա։ Այստեղ ինչ է։ Այգի ուղակի, այգի մեծ ծաղիկով մուլտիպլիկացիոն։ Էլի եւ տունիկ։ Մեծ տունիկ։ Գյուղական։ Կամ խրճիթ։ Իսկ այս մեծ թղթի վրա նկարել է Ձմեր պապին։ Ձմեր պապ։ Ձեզ են նկարել։ Եվ ինչպես կարող է հայ փոքրիկը եկեղեցի չնկարել։ Ապրես դու։ Բարձր գնահատելով քո աշխատանքը, ասեի աշխատանքները, այն ուղարկում եմ կախարդական փոստարկը, սիրելի փոքրիկս։ Որպեսզի մուլտաշխարհի հերոսները տեսնան եւ զարմանան, թե ինչ լավ է ստեղծագործում։ Էլի ծրար, համբերություն է պետք։ Մնացին 1, 2, 3 նամակ։ Քաղաք Երեկնածոր, փողոց Անդրանիկի, բնակարան 3, Հախնազարյան, Սոնա։ Սոնայի նամակը կընթերցենք, կցուցադրենք նկարները։ Ուշադրություն։ Բարև սիրելի քերի մուտիկնիկ։ Ես ասում եմ բարև։ Ես Սոնա Հախնազարյանն եմ, 6 տարեկան։ Ես շատ եմ սիրում ձեր հաղորդումը եւ անպայման դիտում։ Դիտում եմ բոլոր թողարկումները։ Ապրես դու։ Նույնիսկ կարող ես YouTube-ով դիտել։ Խնդրում եմ, նայեք իմ նկարները եւ գնահատեք։ Հենց այս պահին ուշադրություն Սոնայի աշխատանքները։ Կարծում եմ գեղեցիկ պետք է լինի։ Ամենակարևորը շատ կոկիկ է նա եւ դա շատ բարձր եմ գնահատում։ Գունեղ կախարդական տնակները։ Ինչ լավն է։ Ինձ դուր եկավ։ Հաջորդ աշխատանքը ձկնիկները թրջկոտում են ջրից դուրս։ Ամենակարևորը ես ոնց հասկանում եմ քո մանկական երևակայությամբ է նկարված այս նույնիսկ այս գուցե կարապներ, հա, կամ բադիկների երամը։ Ընկերուինները եւ ընկերները։ Չգիտեմ ինչպես է վերնագրել փոքրիկը։ Երկորյակ քույրիկները կամ Եվ այս գեղեցիկ նկարը, որ իհարկե քերի մուլտիկնիկն է սովորեցրել նկարել, արջուկը լուսնի վրա քնած։ Ապրես դու։ Այն գերազանց գնահատելով ուղարկում եմ կախարդական փոստարկղ։ Տրմ։ Եվ նախավերջին ծրարն ենք բացում, որտեղից է։ Շիրակի մարզ, գյուղ Ղազանչի, 10 փողոց, 10 տուն։ Ինչյան Ղալաչյան, Վիկտորիա։ Հիմա սա նկարները Վիկտորիայի։ Սա նամակը, նամակ կընթերցենք։ Տեսնենք մեր փոքրիկ ինչ է գրում ամբողջությամբ։ Այսպես. Սիրելի մուլտիկնիկ։ Ես Վիկտորիա Ղալաչյանն եմ, ծնվել եմ եւ մեծացել եմ Ղազանչի գյուղում։ Ապրես դու։ Ես ամեն օր հետևում եմ ձեր հաղորդմանը եւ տեսել եմ, թե ինչպես մյուս երեխաները իրենց նկարները ուղարկում են ձեզ։ Ես էլ որոշեցի, որ իմ նկարները ուղարկեմ ձեզ իմ շատ սիրելի քերի մուլտիկնիկ։ Ուզում եմ, որ հենց հիմա նայեք նկարս, ես 8 տարեկան եմ, 3-րդ դասարանից։ Հենց հիմա ոչ թե կնայեմ քո նկարը, այլ նաև կցուցադրեմ մյուս փոքրիկներին, թե դու ինչ լավ ես նկարում։ Ուշադրություն, հիմա նկարները այսպես դասավորեմ, հետո նոր փոքրիկներին ցուցադրենք։ Տեսեք, խորհրդային միության Վիննի թուխը։ Շատ լավ է, որ մուք ես նկարում, հյութեղ գույներով, պետք է ներկել նրան։ Արդեն տոնական տրամադրությունով ծնե մարդուկները, ծմեր պապիկի օգնական։ Քերի լավ է երևում։
Հիմա հաջորդ թղթիկը, այստեղ ինչ է նկարել, օ, փոքրիկը երագույնով։ Իսկ գիտեմ, մեր հայ փոքրիկները շատ են սիրում մեր զինանշանը, մեր երագույն դրոշը, իսկ հիմա սրանք ովքեր են, խոզուկներ թե մկնիկներ, աչուկներ երևի թե։ Դե փոքրիկ ավելի լավ կիմանա, կարևոր է հետաքրքիր հերոսներ են մայրիկը եւ փոքրիկը։ Եվ այս արջուկները, սոլնաշկա, այսպես է գրել մեր փոքրիկը նկարի վերնագիրը, ինչպես նաև արևի մոտ ամպերի վրա թռչկոտում է Չեբուռաշկա, դդղկիկը։ Ապրես դու, բարձր գնահատելով քո աշխատանքները, այն ուղարկում եմ կախարդական փոստարկը, իսկ մենք միանգամից անցնում ենք վերջին մասնակցի նկարներին։ Օպ, գնաց, կախարդական փոստարկը, շատ լավ է։ Վերջին մասնակիցը, այսպես, հիմա կընթերցեմ որտեղից է, նամակը յետևի մասում է գրված, բարև քերի մուլտիկնիկ, ես շատ եմ սիրում ձեզ և ձեր հաղորդումը, ցանկանում եմ, որ ինձ համար նկարեք ոսկե ձկնիկ։ Մենք ոսկե ձկնիկներ տարբեր կերպարներով նկարել ենք փոքրիկս, կարծում եմ մեր հաղորդումներից մեկի ժամանակ կանրադառնանք այդ հերոսին։ Ալեքս Եղիազարյան, 8 տարեկան, Թալինի շրջան, գյուղ Ցամաքասար։ Մուլտիկնիկ հաղորդման ժամանակ կարծես թե Հայաստանի բոլոր գյուղերի անունները սովորում եմ։ Ալեքս Եղիազարյանը նկարել է մեր այս գեղեցիկ հրեշտակին, երևի թզուկ փերի թևիկներով, քերի մուլտիկնիկի սովորեցրած նկարներն են, խոզուկը պաղպաղակով, փնթի խոզուկը պաղպաղակով և տեսեք Չիպոլինոյի սինյոր պամիդորը, սինյոր լոլիկը, գերազանց, այսպես, լայքում եմ ձեր նկարին, սիրելի փոքրիկներ, և այն ուղարկում կախարդական փոստարկը, թող մուլտաշխարհի հերոսները զարմանան, թե դուք ինչ լավ եք նկարում, այլ բուլդը, վերջ, ընթերցեցինք մեր փոքրիկների նամակները, ցուցադրեցինք նրանց նկարները, որպեսզի մեր հաղորդումները դիտեք YouTube-յան էջով, ապա բաժանորդագրվեք մուլտիկնիկ YouTube-յան էջում, և ձեր նամակները ուղարկելու համար հիշեցնեմ մեր հասցեն։ Դե բոլորը գիտեն, ովքեր չգիտեն, նրանց համար եմ ասում, քաղաքի Երևան, Ալիխանյան եղբայրներ 2, կենտրոն հեռուստաընկերություն, մուլտիկնիկ հաղորդմանը։ Ձեր նամակը հենց հասավ քերի մուլտիկնիկին, ուրբաթ օրը կախարդական փոստարկղ էջում կընթերցեմ, կցուցադրեմ ձեր նկարները։ Եթե հետաքրքիր վերնագրերով առաջադրանք ուղարկեք, անպայման կկատարեմ նաև առաջադրանքները։ Իսկ հիմա հրաժեշտի ժամանակն է։ Ժամապահ քերին, մեր լավագույն բարեկամները, մուլտաշխարհի բոլոր հերոսները և քերի մուլտիկնիկը ձեզ հրաժեշտ են տալիս։ Կհանդիպենք հաջորդ հաղորդմանը։ Այլ բուլդա։ Ba ba zip ba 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 zip